Արգելի հայրենակիցն է։ Ձեր ձեռքերում կա այդ սպիտակ փաստաթուղթը, որը խորհրդանշում է խաղաղության պայմանագիր, բայց իրականում նոր կապիտուլացիա։ Խնդրում եմ այս խորհրդանշական խաղաղության պայմանագրի անվան տակ կապիտուլացիան մենք այսօր կառավարության շենքի դիմաց այս խորհրդանշական խաղաղության պայմանագրի անվան տակ կապիտուլացիան մենք այսօր կառավարության շենքի դիմաց կայրեն ամբողջ աշխարհի ցույց տալու համար, որ հայ ժողովուրդը չի ընդունելու որևէ կապիտուլացիա, չի կարող ստորագրվել որևէ փաստաթուղթ, որը կասկածի տակ կդնի Արցախի ինքնորոշման իրավունքը։ Ձեր ձեռքին գտնվող այս կապիտուլացիայի խորհրդանշական թուղթը պատրելով մենք մեկ անգամ ևս ասում ենք, որ չենք ընդունելու, չենք հանդուրժելու։ Սիրելի հայրենակիցներ, մենք այստեղ կապիտուլյացիայի խորհրդանիշ Հայաստանի Հանրապետության դեֆակտո վարչապետի նստավայրի առաջ այրեցինք կապիտուլյացիա խորհրդանշող սպիտակ թղթերը, որոնք մեզ փորձում են դեմ տալ և հանձնվող դարձնել մեր ազգին։ Այս թուղթը հայրելով, պատրելով, հստակ ասում ենք, որ մենք մեր ժողովուրդը չի հանդուրժելու որևէ կապիտուլյացիա և թշնամու հանդեպ երբեք իր իրավունքներից չի հրաժարվելու։ Բոլորի բռուցքը բերձ է, դրոշակ